Բարիօր, հարգելի գործընկեր. 2014 տարին արդեն մոտենում էր ավարտին եւ ժամանակն է ասել ստեցուն, ամփոփել արդյունքները եւ նայել թե ինչպեսին պետք է լինի 2015-ը։ 2014 թվականը շատ հետաքի տարի էր լի նոր բացահայտումներով, լի նոր իրադարձություններով եւ նոր արդյունքներով։ Եվ Oriflame ընկերության հետ ես վստահ եմ, 2015-ը կլինի շատ ավելի հետաքրքիր։ Մենք ունենք շատ ուժեղ պլաներ, շատ հետաքրքիր ծրագրեր եւ վստահ եմ, սա կլինի այն տարին, որ կօգնի ձեզ իրականացնել ձեր երազանքը։ Дорогие лидеры и консультанты Oriflame Армении, Oriflame с уверенностью шагает в Новый год и, как и прежде, предлагает огромные возможности, качественной продукции и с оптимизмом смотреть в будущее. Желаю вам успехов! С Новым годом, Новым годом! С Новым годом, Новым годом!